ինչքան բարդության մեջ եմ անցել, այդ մենակ ես գիտեմ։ Ի վերջո, ո՞ր է եղավ պատճառը, որ դու լքեցիր Women's Club-ը։ Ես ասում եմ, որ այդ առանց այդ հարցի չի լինի։ Իմ այդ նախագծում լինելը անհնար էր։ Ես պաշտոնապես Զիրոյանի հետ երբեք ոչ մի կոնֆլիկտ չեմ ունեցել։ Դուք Instagram-ում միմյանց նույնիսկ follow չեք անում։ Ինչ-որ մարդու ես այդքան հետաքրքիր չեմ, որ ինձ unfollow է անում։ Ես ինչի պետք է իրան հետևեմ, էլի։ Անայք քո ստենդափներում խանդոտ, խելքով չփայլող, ինչու ենք մենք անընդհատ տեսնում այդ ստերեոտիպային կերպարները։ Ամեն ինչը վերածել իրավունքների պաշտպանության, ես դες պաշտոնապես ասում եմ, աշխարհում պետք է հումոր չլինի։ Մարիխուանա երբևիցե փորձել ես։ Ես հասկանում եմ, որ շոկային է, պատասխանը մի։ Շոկային է։ Մեր հակազրույցը Գրիգ Գևորգյանի հետ է։ Բարև Գրիգ։ Բարև ձեզ։ Դու մի տարում հերթական հումորիստից դարձար ամենահայտնիներից մեկը։ Ինչպես դա ստացվեց, Women's Club-ի շնորհիվ, թե դրանից հետո։ Նախ շնորհակալություն, որ ինձ ընտրել եք ձեր հակազրույցի հյուր։ Այդ հայտնիության ժամանակաշրջանը իհարկե հենց Women's Club-ի ժամանակաշրջանն էր, դրանից հետո էլ ավելի ավելացավ, բայց հենց որպես այդպիսին այդ ժամանակահատվածում եղավ, որովհետև մինչև Women's Club-ը ես եթերում, այսինքն Երևալու տեսանկյունից եղել էի Վիտամին ակումբում, դրանից հետո մոտավորապես 4 կամ 5 տարի մոտ դադար էր եթերում Երևալու, որովհետև ես էի տենց որոշել, չէի գտնում մի ֆորմատ, որտեղ ես կուզեի լինել, այսինքն որը որ ինձ համար լավ կլինի։ Հիմա ընդունված է շատերի մոտ Երևան ինչ-որ մի տեղ են, քան որ Երևալու համար իմ մոտ չկար էդի։ Անցնենք բուն թեմային։ Երբ որ մենք նայում էինք ինչ հարցազրույցներ ես տվել, որպեսզի կարողանանք նաև ինտերվյուներից ինֆորմացիա հավաքենք եւ պատրաստվենք, նկատեցիք, որ դու վիդեո ինտերվյու որպես այդպիսին Շատ քիչ։ Գրեթե չկա, այսինքն մեծ ինտերվյու չունես, կարելի ասել սա քո առաջին մեծ ինտերվյուն է։ Փոքր կոմենտներ տպագիրի դեպքում կամ on-line լրատվամիջոցների դեպքում եղել են, բայց էլի փոքր։ Ինչու, որովհետև դու չես ուզել խուսափել ես մեծ ինտերվյուներից, թե ուղղակի առաջի եղել, ինչն էր պատճառը։ Կոնկրետ իմ մասով ինչ որ առաջարկներ չընդունելը եկել է նրանից, որ մի տեսակ շատ միանման են կամ ինչ որ չի հետաքրքրել, էլի կոպիտ չընչի, բայց կոնկրետ ձեր առաջարկը, քանի որ ձեզ ճանաչելով մտածեցի, որ հետաքրքիր կլինի, դրա համար եմ ընդունել, մնացած առումներով ոչ մեկի գործը չթերագնահատելով, այն ինչը ես տեսնում եմ հայկական ինտերվյուներում, կարող է ինձ չի համապատասխանում իմ ֆորմատին, այսինքն ես չեմ ուզում գնալ միտեղ, որտեղ ես խոսալու եմ մի բանից, որից 60 անգամ այդ նույն ձեր ասած ինչ որ ինտերնետային կայքերին հարցազրույց տալ, օրինակ Իմ մոտ, ասենք ես հաղորդում ենք մենք, նոր հաղորդման պրեմիերա է լինում, զանգում է ինչ-որ մի հատ լրագրող, ինչ-որ մի թերթից, ես տալիս եմ կամ ինչ-որ մի հատ կայքից, տալիս ենք ինտերվյու, երկրորդ լրագրող, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցորդ, բոլորը տալիս են նույն հարցերը, այսինքն ինքը տեսնում է ինչ հարցերի եմ ես պատասխանում, մյուս օրը նույն հարցերը։ Այսինքն եթե ինչ-որ հետաքրքրություն կա հետաքրքիր թեմաներից խոսալու, ես միշտ պատրաստ եմ։ Մենք քո համար պատրաստ ենք իրական հետաքրքիր թեմաներ ու նաև անսպասելի թեմաներ, որոնք որ դեռևս դրանց մասին դու չես խոսել, բայց սկիզբը ասում ես սկսենք ամենատարածված եւ ամենաքո անվան շուրջ քննարկված թեմայով, հենց այն պատճառով որ դու շատ մեծ ինտերվյուներ չես տվել, այս հարցը օդում կախված մնաց եւ դեռ հետաքրքրությունը դրա նկատմամբ չի մարել։ Ի վերջո, ո՞ր է եղավ պատճառը, որ դու լքեցիր Women's Club-ը։ Ես ասում եմ, որ ամենասկզբից ես եղել եմ, երբ սկսեց Women's Club-ը, սկսվելուց մինչև իմ դուրս գալը, ես եղել եմ այդ նախագծի ստեղծագործական խմբի ղեկավարը, ու թե ինչերի ու ինչքան բարդությունների մեջով ենք անցել ու ես ինչքան բարդությունների մեջ եմ անցել, այդ մենակ ես գիտեմ ու մի քանի հոգի, որովհետև շատ ծավալում, շատ մեծ պրոյեկտ է, շատ վարդ պրոյեկտ է։ Որը եղավ այդ վերջին կաթիլը, որը ժամանակի ընթացքում առաջացան խնդիրներ ստեղծագործական, որ կոնկրետ իմ այդ նախագծում լինելը անհնար էր։ Այդ նախագծում ես ստեղծագործական խմբի ղեկավարն էի ու ունեի ստեղծագործական խնդիրներ, իհարկե ոչ բնականաբար անձնական, որոնք անհամատեղելի էին ու քանի ես ընդհանրապես ունեմ աշխատանքային պրինցիպներ ու որը որ իմ համար երբեք ամոթ չի ասել, այսինքն
պարտաճանաչություն, աշխատասիրություն, այն որ մինչև վերջի կաթիլը զոհաբերություն ինքդ քեզ ու էլի շատ այսպեսի կետեր, եթե ինչ-որ դու անընդհատ այսպես պատասխանում ես, չէ, այսպես չեմ պատասխանում։ Ես անուն չեմ տալու, անուններ չեմ տալու։ Այսինքն դուք տարբեր կերպ եք պատկերացնում պրոյեկտը։ Եկավ ժամանակ, որ ասում եմ մի առվով չգնաց, այսինքն եկավ մի հատ պահ եւ հասկացվեց, որ այդտեղ ոչ ֆինանսական հարց ա եղել, ինչպես շատ տեղեր ես կարդացել եմ ու զարմացել եմ, եկավ մի հատ պահ, երբ բարձ դարձավ, որ կամ պետք է ինչ-որ մի բան օրինակի համար այս ձև լինի, կամ պետք է ես չլինեմ այդ նախագծում, քանի որ այդ X բանը անհնար է լուծելը ամենայն դեպս այն մարդկանց կողմից, ովքեր որ պետք է լուծեին, ես նախընտրեցի չլինեմ միտեղ, որտեղ ես լինում եմ ընդհանրապես այն տեղերում, որտեղ որ ես լիարժեք եմ, որտեղ ես ունեմ ազատություն, որտեղ ես պետք է զբաղվեմ այն ամեն ինչով, ինչը սիրում եմ։ Խոսեցիր ստեղծագործական ինչ-որ դժվարությունների մասին Women's Club-ում, մենք ունենալով մեր ինֆորմացիոն աղբյուրները եւ իմանալով մոտավորապես ինչպես եք դուք աշխատում Women's Club-ում սցենարների վրա եւ այլն, հասկացել ենք, որ ու իմացել ենք, որ գուցե կային խնդիրներ նաեւ հենց բուն մասնակիցների հետ, երբ որ դու որպես նաեւ սցենարիստ էիր հանդես գալիս, այսինքն դու եւ մի քանի հոգի տղաներով գրում եք սցենարը աղջիկների համար։ Եվ առաջանում էին խնդիրներ, որովհետեւ աղջիկները Women's Club-ում եւ սա երևի թե ընդհանուր հայկական մենթալիտետի հարց է, շատ հաճախ չէին ուզում այս կամ այն կատակը բեմից ասել, որովհետեւ մտածում են, որ սա իրեն հարիշ չէ։ Ինքը այդ բանին մի քիչ շատ ծիծաղելի չի ուզում լինել եւ այլն եւ այլն։ Ինչ որ մեզ պատմել են եւ ինչ որ ես նկարագրեցի իրականությանը համապատասխանում է, այսպես է եղել։ Ուրեմն կոնկրետ այն ստեղծարարական խնդիրները, որ ես ունեցել եմ, խոսքը իհարկե ընթացիկ փոքր խնդիրների մասին չի, որ ցանկացած կոլեկտիվում կարող է լինել։ Երբեք չեն եղել Women's Club-ի աղջիկների հետ կապված։ Իսկ ընդհանրապես աղջիկների համար կատակ գրելը Հայաստանում հասկանալի է։ Ընդհանրապես աղջիկների համար կատակ գրելը Հայաստանում հեշտ գործ է, որովհետև այո, մենք աղջիկներս շատ հաճախ պատրաստ չենք այսօր Հայաստանում բեմի վրա լինել եւ ասել այնպես մենք ուզում ենք գեղեցիկ լինենք, լավը լինենք եւ մի քիչ էլ բաներ ասենք, որ ծիծաղեն ուրիշները։ Խնդիրներ առաջանում են այսպես։ Իհարկե, այդ ձևի հարցով ես կհամաձայնեմ ձեր հետ, որովհետեւ հիմնականում աղջիկների համար շատ դժվար է։ Ես մինչ այդ աղջիկների հետ աշխատելու փորձ ունեցել եմ սիթքոմներում, որ օրինակ անում ենք սցենարի գում ու խաղում են աղջիկներ, այսպես, բայց նկարահանում ու լայվ հանդիսատեսի դիմաց կատակ անելը դա լրիվ ուրիշ բան է, ու մենք էլ մինչև այդ ունեցել ենք ակումբային փորձ վիտամին ակումբում, որտեղ ով բեմեր դուրս գալիս սցենար էր գրում 99%-ով, այսինքն մարդը, երբ որ տալիս է սցենար, ինքը գիտի է ոնց պետք է ներկայացնի, իսկ աղջիկների դեպքում շատ հաճախ դու երկար, պետք է իրանց ինչքան էլ ինքը պրոֆեսիոնալ դերասանուհի լինի, իրան պետք է բացատրես, օրինակ համար այս հատվածը սենց պետք է ասի, որ ծիծաղալու լինի, այս հատվածը այս ձև պետք է ասի, որ ծիծաղալու լինի, բախվում ես խնդիրների առաջ, որ շատ հաճախ աղջիկների համար ավելի կարևոր է իր մազը, իր մեյքափը, իր հագուստը, ծուռա, թեքվածը, էսա, այնա, թե չէ, քան օրինակ համար փորձը, քան կատակը, բայց այդ ամեն ինչը, ասենց իհարկե ես խոսում եմ այն հատվածի մասին, որ ժամանակատոցում աշխատել եմ այդ նախագծում, բայց այդ ամեն ինչը ասենց իրար գումարելով ու շատ մեծ դժվար գրաֆիկով աշխատել եմ, իսկ մենք ամեն դեպքում ստացել ենք այն արդյունքը, որ ամենայն դեպս շատ մարդիկ ընդունեցին աղջիկներին հումոր անելով։ Փակելով այս թեման մի հարցեր։ Իմ տպավորությամբ, երբ ես նայում եմ նախագիծը աչքովս ընկնում է, ես հասկանում եմ, որ քո հեռանալուց հետո, օրինակ, նախագծում կանաչ ճանապարհ բացվեց ձեր մյուս տղաներից մեկի համար, Զիրոյանի համար, որովհետև այն ժամանակ, երբ որ դու կայր նախագծում, առաջին դերում հեռուստադիտողի համար դու էիր։ Քեզնից հետո քո գնալուց հետո Զիրոյանը շատ ավելի ակտիվ դերերում հայտնվեց, դրանից հետո իր ճանաչելիությունը իմ կարծիքն է դա միայն շատ ավելի մեծացավ։ Դու ինքդ դա նկատել ես, թե ոչ։ Անկեղծ ասեմ, բացարձակ ձևի ոչ թե չեմ նկատել, այլ չեմ փորձել նկատեմ, կարող է դուք ինչ-որ հեռուստադիտողի աչքով եք նայում ու ձեր համար այդ բաները երևացել է, որ մեկը դուրս է եկել, վայ, հիմա ինքն է ավելի շատ։ Ես քանի որ հեռուստադիտող չեմ այս դեպքում, չեմ եղել հեռուստադիտող, երբ որ ես նախագծում էի, որովհետև չենք հասցրել դիտել։ Նկատի այդ դեպքում այսպես ասեմ, երբ որ դու նախագծում էիր այդ մրցակցությունը որպես այդպեսին կա, միշտ էլ ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ լինում են դոմինանտներ, այսինքն մարդիկ, ովքեր գլխավոր դերերի համար են, եւ մարդիկ, ովքեր երկրորդ
խորհրդայինի համար են։ Իրենք կամ ընդունում են եւ այսպես իրար օգնում են կամ դառնում են մրցակիցներ, բարի լավ իմաստով նաեւ, հա։ Դու ինքդ երբ որ նախագծում ես այդ մրցակցությունը քո ու Զիրոյանի միջև կար, թե երբ որ դու ես այդ ժամանակ գլխավոր դերը քոնն էր։ Ես չգիտեմ ճիշտ ասած ով այն հետ մրցակցել որտեղ կարող է մրցակցել եմ, բայց ես անկեղծ ոչ մեկ հետ չեմ մրցակցել, ու որպեսզի վերջնական փակեմ այս թեման, ու շատ մարդիկ ովքեր որ ներկա են եղել այդ խոսակցությանը, բոլորը կհիշեն եւ գիտեն, նույն եթե խոսքը վերաբերում է Զիրոյանի մասին, երբ ստեղծում էր Women's Club-ը ու մենք հասկանում ենք, որ մեզ պետք են նաեւ տղաներ, Զիրոյանի տարբերակը ես եմ հիշել, որ այ Զիրոյանի հետ ժամանակին մենք խաղացել ենք կավեն։ Ինչ չափով քո շնորհիվ է հայտնվել նախագծում։ Ինչ որ չափով չէ, ես եմ ասել եմ Զիրոյանին զանգենք ու հենց այդ օրը զանգել ենք, չեմ հիշում, այդ օրը եկավ թե մյուս օրը եկավ, խոսացին, արդեն դեռ ֆինանսական հարցեր իրանք պայմանավորեցին, այսինքն այդ նախագծում իրա հայտնվել է, ես չեմ ուզում ինչ որ մեծ ասեմ իմ շնորհիվ կամ բան, բայց երբ կար որ այս նախագծում մի հատ էլ է տղա պետք, հիմա անուն չտամ մի հատ տղա կար ու մենք դիմել էինք, այդ տղան մերժել էր ու կար խնդիր, որ մենք չունենք մի հատ տղա է մեզ պետք, որը այս ինչ որ հատվածն է զբաղացնելու ու ես հիշեցի Զիրոյանին ու մենք Զիրոյանին կանչեցինք ու չեմ ուզում մանուներ տալ, ես շատ տարբեր նախագծերում, որտեղ որ աշխատել եմ, միշտ հիմա լիքը մարդիկ նայում են ու գիտեն, ես միշտ շատ մարդկանց բերել եմ այդ նախագիծ, շատ բերել եմ այդ նախագիծ, հարցը ուրիշ ձև ես փոխադարձ այդ ձև վերաբերմունք ստացել եմ թե չէ, ես ավելի շատ կասեմ չէ, բայց այն որ ես շատ մարդկանց բերել եմ տարբեր նախագիծ, ես չեմ ասում էդի ես ունենց մի իմ շնորհքն է կամ ինչ-որ մի հատ բան է, բայց ամենայն դեպս օրինակ եթե ինչ-որ մի բան ինձ ինչ-որ մեկը մի բան անում է, ես միշտ էդի հիշում եմ, միշտ գնահատում եմ, կարող այդ մարդու դեմքին չասեմ, բայց իմ մտքերում միշտ էդի գնահատեմ։ Զիրոյանը գնահատում է, չէ, օրինակ է դա։ Զիրոյանը իր մասին խոսեցինք, հարցը իր մասին է հետեւաբար, ինքը գնահատում է։ Ես անկեղծ ասած Զիրոյանի հետ այնքան երկար չեմ շփվել, որ մենք նկատել ենք, դուք Instagram-ում միմյանց նույնիսկ follow չեք անում, ուշադրություն դարձրեցինք, զարմացանք նույնիսկ։ Այդ ձև ուշադիրեք, ես ավելի եմ զարմացել, որովհետև ես պատահական եմ էդի իմացել, երբ ինձ իմ մտերիմներից մեկը ասաց, որ չի հետևում ինձ ու ճիշտը որ ասեմ իմ համար դա ինքն sense ինչ որ փոքր բաներ են իմ համար, այսինքն ես ինչ որ ես մեկի հետ ինչ որ բան չունենամ, չհետևեմ, նախ անկեղծ եմ ասում։ Բայց դու էլ չես հետևում, չէ՞ իրեն։ Հիմա քան որ խոս բացվեց, ասեմ։ Դրանից հետո ասեմ, որ լրիվ անկեղծ եմ ասում, ես պաշտոնապես Զիրոյանի հետ երբեք ոչ մի գործնականի մասին չխոսք, այսինքն ինչ որ բեմական կամ բան, երբեք ոչ մի կոնֆլիկտ չեմ ունեցել, անգամ Women's Club-ի հեռանալու հետ կապված ինչ որ խնդիր երբ որ եղել է, այդ խնդրի մեջ ոչ մի ձև Զիրոյանը չէր մտնում, այսինքն իմ համար շատ տարօրինակ է եղել, երբ որ ես իմացել եմ, որ ինքը ինձ չի հետևում, իսկ ես չեմ հետևել երևի թե դրանից մի 4-5 ամիս հետո, երբ որ այս նախագիծը սկսվեց, որովհետև կոնկրետ այս նախագծից հետո ես Instagram-ում հետևում եմ այն մարդկանց, ովքեր որ կապ ունեն այս նախագծում, անկեղծ եմ ասում, քանի որ հնարավորություն կա ասելու, շատ մարդկանց հետ ես վաղուց չեմ շփվում, գուցե ինչ-որ մարդիկ զարմանալի լինի քբան, մոտավորապես երևի թե մի քանի ամիս է կոնկրետ իմ Instagram-ի edge-ով ես որևէ post չեմ արել, այսինքն կա SMM մասնակետ, ով այդ post-երը անում է ու ինքը ամեն օր մի հատ ցուցակ կա, որ ինձ ասում է, որ այս մարդկանց պետք է unfollow անեմ, որովհետև պետք է ես հետևեմ այն մարդկանց, ովքեր որ կոնկրետ այս նախագծի հետ կապ ունեն, տվյալ դեպքում երեկոն շանթում գրիգի հետ, բայց կան մարդկանց, որոնց ես unfollow չեմ անում, ինչքան ինքը պնդում է, չգիտեմ երբ կհամոզի այդ ամեն ինչ ինքնից, բայց կոնկրետ այս դեպքի հետ կապված անկեղծ եմ ասում, մի քանի ամիս հետո է եղել, երբ որ ինքը ինձ ներկայացրեց ցուցակ, որ այս մարդկանց պետք է չհետևել, այս մարդկանց պետք է չհետևել, այս մարդկանց պետք է չհետևել, ու այդ մարդկանց մեջ նաև կար ինքը, ու ես մեկի հիշեցի, վայ, 5 ամիս ինքը ինձ չհետևում, այսինքն եթե ինչ-որ մարդու ես այդքան հետաքրքիր չեմ, որ ինձ unfollow է անում, ես ինչի պետք է իրան հետևեմ։ Ինչի SMM-ի մասնագետի հետ պետք է կռիվ տա պետք է։ Ու նույն ձևի էլ այդ ձևի դեպ ես այնքան այդ ամենը փոքր եմ համարում ու իմ համար այնքան խնդալու են այդ ամենը։ Այդ նույն ձև ես ժամանակ հետո իմացել եմ, որ Women's Club-ի Instagram-ի edge-ը ինձ չի հետևում։ Իմիջիայլոց դա մի հատ edge էր, որ չեմ հիշում, եթե ես չեմ բացել, իմ ընկերն է բացել, էլի անձամբ։ Դու զգուշ եղի, հիմա շատ խիստ կարևոր հետևություններ են մարդիկ անում նրանից, ով ում է follow անում։ Հա, ես անկեղծ եմ ասում, պատճառ չեմ տեսնում։ Ես երկար ժամանակ Women's Club-ի edge-ին հետևում էի, որովհետև իմ համար մի քիչ էտի անընդունելի է, էլի, ասենք, եթե ինչ-որ 40 հոգով ինչ-որ միտեղ աշխատում ենք, մեկը դուրս է գալիս
ամենայն դեպս առաջի մի քանի ամսում այդքան կարևոր լինի, որ էդի unfollow լինի, իմ համար էդի ուղղակի sense չեմ էլ վերաբերվում ինչ-որ մի ձև, որ ասեմ, բա ես sense վատ տարա կամ ինչ-որ մի ձև տարա, իմ համար ուղղակի մի հատ բան է, որ sense իմանում եմ, հասկանում եմ ինչ ձև կան մարդիկ մտածում, ասում օքեյ, անցանք ինչ լավ է, ես տես չեմ մտածում ու վերջ։ Բայց ոչ մի հետևություն, ոչ մի ես sense կանեմ, բան է ձևի ոչ մի ձևի բան։ Մինչև որ SMM-ի մասնագետը չի ասում։ Ով է հետևում, ով չի հետևում ու իհան։ Այնուամենայնիվ խոսեցիր երեկոն Գրիգի հետ շանթում։ Երեկոն շանթում Թում Գրիգի հետ նախագծի մասին։ Մի այսպիսի հետաքրքիր բան կա։ Դու այնուամենայնիվ երբ դուրս եկար Women's Club-ից, անցար ինտերնետ, YouTube տիրույթ դուրս եկար եւ բավականին լավ արդյունքներ միանգամից գրանցեցի շատ կարճ ժամանակում։ Բայց հենց հնարավորություն ունեցար նորից վերադառնալ TV, վերադարձար։ Ինչու սա արեցիր։ Ինչ որ մեկին ինչ որ բան ապացուցելու համար, թե այլ պատճառներ կային։ Ինձ միշտ հեռուստատեսությունը հետաքրքրել է, ոչ մեկին ապացուցելու տեսանկյունից, չէ։ Քանի որ ես փոքր ժամանակից սկսած միշտ սիրել եմ հեռուստացույց նայել, իմ համար այդ ինչ որ հաղորդումներ, ինչ որ մի բան եթեր գնալը, որ այսի գնաց հիմա արձակորդ է, բայց երբ անելու, որ այս հաղորդումը էլի սկսել է, իմ համար միշտ այդ ամեն ինչ հետաքրքիր է եղել, ու քանի որ դեռ Հայաստանում այն վիճակը չէ, մենք բոլորս էլ գիտակցում ենք, որ գալու է ժամանակ գուցե ոչ թե հեռուստատեսությունը է ձև հետաքրքիր այլ այս ձևով հեռուստատեսություն, այսինքն լինելու հեռուստատեսությունը մի ձև, որ մենք ունենք մեր սիրելի ինչ որ ալիքը կամ կարող ալիք չի, ինչ որ մի ձև է կոչվում էդի, կան այս ալիքում հաղորդումներ, որոնք մենք չգիտեմ, երբ ուզենք կարող ենք նայել, այսինքն այդ կոնկրետ ժամով հեռուստատեսություն, որպես այդպեսին մոտ ապագայում ինձ թվում է չի լինելու, բայց քանի որ Հայաստանում դեռևս շատ նորմալ ձևի աշխատում են հեռուստատեսությունները, ինձ միշտ հետաքրքիր է հեռուստատեսությունը։ Քանի որ խոսում ենք հումորի ոլորտի մասին, այսօր ամբողջ աշխարհում հումորը ոչ միայն ամենապահանջված, այլ նաև ամենից շատ գումար բերող մասնագիտություններից մեկն է, որին բավական լուրջ են մոտենում այն արտիստները, դերասանները, ովքեր որ զբաղվում են, հա։ Քո սիրած թեման հումորի մեջ, որը համենայն դեպս վերջին շրջանում ակտուալ է, կանանց ու տղամարդկանց տարբերություններն են։ Սա բավական տարածված մեթոդ է նաև ռուսական շուկայից մեզ շատ հայտնի, բայց երբ որ նայում ես քո ստենդափները, մի հետաքրքիր բան է նկատվում, որ կանայք քո ստենդափներում մի քիչ խանդոտ, առանձնապես խելքով չփայլող, ոչ մի քիչ հավասարակշռված են, տղամարդիկ ունեն այլ կերպար, իրենք անփույթ են, մի քիչ փնթի, մի քիչ անտարբեր իրենց արտաքինի նկատմամբ, շրջապատի նկատմամբ։ Երբ որ մենք որպես հեռուստադիտող նայում ենք ստենդափը, հարց է առաջանում, ինչու ենք մենք անընդհատ տեսնում այդ ստերեոտիպային կերպարները, հա, ինչու մեր տղամարդը չի կարող լինել օրինակ հարդարված, լողանալու հետ խնդիրներ չունեցող եւ նույնը հակառակը, կինը չի կարող լինել ուժեղ, գեղեցիկ, բայց խելացի ու խելացի, այսինքն այդ կարծրատիպերը քո միջից են գալիս, թե դու հասկանում ես, որ դա է նայելու հեռուստադիտողը։ Հիմա ես պետքա ձեր ասածը հերքեմ, որովհետև ես անգամ ունեմ stand-up, եթե ընտրեք YouTube-ում կգտնեք, որը հենց տենց է կոչվում, որ կանայք ամենախելացիներն են ու երբեք չի եղել, հենց դա ես ավելի շատ կասեմ հակառակը, որ իմ stand-up-ներում ավելի շատ այսպես վատ վիճակում հայտնվում են տղամարդիկ, որովհետև խոսքը լավի ու վատի մասին չէ, նույն խելացիության հետ կապված անընդհատ ես իմ ստենդափում ասում որ կանայք խելացի են, կանայք ես ձև են, կանայք խելացի են, բայց կանայք խանդոտ են, փոքր խնդրից կարող են պրոբլեմ սարքել։ Դե ախր դա ստերեոտիպ չի, դա իրականությունն է, այսինքն երբ որ մենք 100 հատ օրինակի համար 100 աղջկա վրա, այսպես ասած, փորձ անենք, նրանցից 100-ից կարող է 90-ը լինի ավելի խանդոտ ու 100-ից 90-ը։ Ինչու ես դու հումոր անում, որտեղ օրինակ կամ տարբերությունների մասին խոսում, որտեղ օրինակ նույնիսկ ներքնազգեստը փոխելու թեմայով տարբերությունը ակնհայտ է տղամարդկանց եւ կանանց, հա, կանայք շատ ուշադիր են, շատ մաքուր են, հետևում են հիգիենային, տղամարդիկ կարող են նույն ներքնազգեստը մի քանի օր հագնել, դա կարծրատիպ չէ։ Կարծրատիպ չէ, ես
հանդիպում Մենք հիմա այստեղ ես ունեմ ընկերներ, որ կարծրատիպ չկարող ենք տաղավարում հարցնել։ Ախր ակնհայտ դու էլ այդպեսին ես, որտեղ դու շատ հետևում ես քո արտաքին։ Դե հիմա տեսեք, ախր խոսքը նրա մասին չի, որ տղամարդիկ չեն լողանում, ինչ-որ էզեի բաներ չանում, այսինքն ցանկացած հումոր ինքը մի քիչ ինչ-որ չափազանցություն կա, բայց նաև ճիշտ ասված է, որ ցանկացած հումորի մեջ կա իրականություն։ Այսինքն ինքը հարցը նրանում չի, որ տղամարդիկ, օրինակ ես արտահայտություն եմ արել, որ տղամարդիկ լողանում են այն մի պատճառ, որտեվ կան կանայք, որտեվ եթե չեն կանայք, իրենց մտքով չի անցնի, որ պետք է լողանան, ինքը մի քիչ հարաբերական ասված է, որովհետև այդ նույն լողանալը կարա վերաբերել, չգիտեմ, սափրվելուն կամ չգիտեմ ինչ-որ մի բան, չէ՞։ Տղամարդը օրինակի համար կնոջ համար կապ չունի, ինքը եթե գնում է խանութ գնի թթվասեր, ինքը մեկա կակտեն իդեալական, որ գնա խանութ, չկա տենց բան, մեր տունը ապրում է կին, ես գիտեմ ոնց է նա դուրս գալիս տանից, չկա տենց բան, կանանց մեծամասնությունը շատ ավելի են սիրում իրենց հետևել, քան տղամարդիկ։ Մարդը ծանոթանալ, որովհետև ինքը գիտի, որ այդ ամեն ինչը տենց է, ինքն էլ այդ ձև մտածում։ Ես վստահ եմ, մեզ դիտող տղամարդկանց մեծամասնությունը հասկանում է, որ այստեղ ոչ թե այս խոսքը տղամարդկանց վիրավորելու ինչ-որ մի բան է, այլ տղամարդկանց մեծամասնությունը, ովքեր որ նայում են, հասկանում են, որ դե հա էլի, օրինակի համար, ասենք, եթե ինչ-որ աղջիկա չտենամ, հավես կա, ասենք, բան անեմ, ավելի մազերս մի քիչ ավելի շատ ուշադրություն դարձեմ կամ ինչ որ մտածեմ, այս վերխս այս բանից հետ սազում է, թե չէ, ինքերս եմ տենում, մա կապուտա դեղին է, լավ է, էլի ինքերս եմ տենում։ Դե դրա կողքին է շատ կանայք հիմա նայում են եւ ասում են, որ չէ, էլի, ես կարող եմ 3 անգամ էլ զանգել տղամարդուն չպատասխանի եւ դա կռվի առիթ չդառնա։ Դե հա, բնականաբար կան բացառություններ, բայց շատ կանայք էլ ասում են, ինչ է նշանակում, մի անգամ զանգեցի չվերցրեց, всё, բաժանում է։ Տես, մենք երբ դիտում էինք քո ստենդափներից մեկը, այնտեղ կար այսպես մի շատերն են դիտել, այդպես մի քանի ուրեմն երբ դիտում էինք քո ստենդափներից մեկը, այնտեղ այսպեսի մի արտահայտություն կար, երբ դու խոսեցիր, որ կանայք դա կանայք չեն ասում, իրականում, բայց հաճախ ասում են տղամարդը կապիկից սիրուն լինի, դա նույնն էր, ինչ որ մենք ասենք, կինը կովից մի քիչ նիհար լինի կամ հավից մի քիչ խելացի։ Դու երբ որ այս ամեն ինչ ես հումորները գրում ես, ընդհանրապես հասկանում ես, որ մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ այսօր կանանց պաշտպանները, հասարակական կազմակերպություններ կարող են այսպես դնել, նայել եւ հետո սա որևէ սկանդալի վերածել, որովհետեւ մտածեն, որ դու այս արտահայտություններով վիրավորում ես կանանց եւ ստեղծում ես այդ կարծրատիպերը, որոնք որ կանանց այսօր ժամանակակից կանանց շատ-շատ հարցերում ու շատ-շատ այսպես ոլորտներում կարող են խոչընդոտել։ Ուրեմն ես ինչ ձեր բերած օրինակը բացեմ։ Ձեր բերած կոնկրետ օրինակը մի արտահայտություն է կարծրատիպային, որը որ տասնամյակներ շարունակ մեր, չգիտեմ, պապիների ժամանակ էլ է, ծնողների ժամանակ էլ է արտահայտությունը եղել, որ տղամարդը կապիկից սիրուն լինի, լավ է։ Այսինքն այդ նույն ռակուրսով կանան տղամարդիկ ասեն, ինչ են մեզ համատում կապիկի հետ, բայց ես ինձ թվում է իմ ստենդափները, եթե դուք շատ եք ուսումնասիրել, կհասկանաք, թե ինչքան շատ եմ ես սիրում կանանց, այսի բայց նես կանեք սոման չլսի, ու այսինքն իմ բոլոր ստենդափներում 90% դեպքերում կանայք շատ ավելի բարձր տեղերում են ու կանանց հետ կապած եկեք մի բան էլ հասկանանք, որ մենք ապրում ենք Հայաստանում ու մինչև հիմա, ամենատես այն պահը, երբ որ այս ինտերվյուն է, Հայաստանում հումորը, այսինքն ոչ վիրավորական հումորը շատ նորմալ են ընդունում, երբ որ արտահայտություն ասում, այսինքն ոչ մեկի ոչ կովի հետ համատում կամ ոչ մի բանի հետ չի համատում, այսինքն որպես ապացույց շատ աղջիկներ, շատ կանայք այդ ամեն ինչի ժամանակ ծիծաղում են, այդ նույն ձևի ես ուրիշ արտահայտություն եմ, որ աղջիկների կողմից երևի իմ ամենաշատ սիրված արտահայտությունն է ու ամենաշատ հաճախակի post արվող արտահայտությունն է, երբ որ ես իմ ստենդափներից մեկի ժամանակ ասում եմ այդ աղջիկա հետ էի շփվում, Քիմ Քարդաշյանից ենք խոսում, ասում է որ շատ սիրուն է, ասեց ես ինձ այդքան հետեմ, ես է սիրուն կլինեմ, ես ասի հետևի բայ փնթի ու էդի շատ հայտնի արտահայտությունն է ու շատ աղջիկներ են էդի սիրում, այսինքն ինչ է իրանք համարում են իրենց փնթի, համարում են ես իրենց վիրավորեցի, այսինքն եթե մենք փորձենք բոլորի իրավունքները, այսինքն ամեն ինչը վերածել իրավունքների պաշտպանության, ես դες պաշտոնապես ասում եմ, աշխարհում պետք է հումոր չլինի, որովհետև ցանկացած հումորից ինչ որ մի մարդ կարող է նեղանա կամ ինչ որ մի մարդ վիրավորվի, այսինքն, չգիտեմ, եթե հումոր ենք անում ոստիկանների մասին, դի ոստիկաններին է, վատ վիճակի մեջ զնում բժիշկների մասին, բժիշկների պատիվն է։ Իրականում այսօրվա աշխարհը, այսպես կարող եմ մի քիչ հարցս վերաձևակերպել,
Չես մտածում, որ քո բախտը բերել է, որ դու հումոր ես անում Հայաստանում։ Իհարկե մտածում։ Որովհետև դրսում, այո, ցանկացած հումոր գրելուց պետք է 10 անգամ մտածես, դա սկանդալի վերածվելու է, թե ոչ։ Ես մտածում եմ, որ իմ բախտը բերել է, որ Հայաստանում ապրում, որ կարողանում ենք մեր մոտ ոչ թե այդ ամենը վիրավորանք չէ, այլ ես վստահ եմ, որ մենք ավելի խելացի ենք մտածում, որ հասկանում ենք հումորը ինչ է, վիրավորանքը ինչ է, բախտը բերել է այդքանով, որ Հայաստանում եմ ապրում, որ լավ է, որ մարդիկ ճիշտ են անցալու հումորը, բայց նույն ռակուրսից էլ բախտս չի բերել, որ Հայաստանում եմ ապրում, որովհետև դրսում շատ ավելի մեծ թեմաներ կա, որոնց վրա կարող են հումոր անել, շատ ավելի լայն թեմաներ կա, որոնց վրա ու շատ հեշտ է հումոր գրելը, Հայաստանում այդ ամենը չես կարող անել, որովհետև մեր մենտալիտետը ուրիշ է, քանի որ շանս կա, ուզում եմ ասել, նախ արտահայտություն կա, որ արվում է, չգիտեմ, օրինակի համար այս կամ այն նախագծում 18+ կատակներն 18+ կատակ ես հայկական հեռուստատեսությամբ ինչ որ ես տեսեմ երբեք չեմ լսել 16+-ը ուրիշ է 16+ արտահայտությունները բնականաբար շատ նախագծերում հնչում են բայց շատ հաճախ այդ արտահայտությունները հասանելի են հենց 16+ լսարանին, այսինքն 13 տարեկանը կամ 7 տարեկանը, երբ որ ինքը դա լսում է, իր համար դա փակ է, այսինքն ինքը արված այնքան գրագետ, որ կատակը չի հասկանալու, դա ես ասում։ Այսինքն հայրը եւ մայրը հասկացան ինչի մասն է խոսքը, բայց երեխան 7 տարեկանում չհասկացավ։ Իսկ եթե 7 տարեկանում հասկացավ, հայրը եւ մայրը պետք է մտածեն ինչի հասկացավ 7 տարեկան երեխան կարող է ինչ-որ մի բան ակնհայտ են արել։ Լավ, կա երկու տիպ իսկապես հումորիստների, մարդիկ, ովքեր հաշվի առնելով, թե օրինակ, չգիտեմ, այս կամ այն ոլորտի մասին խոսելիս ինչ տերմինաբանություն է ճիշտ ընդունված օգտագործել, ինչը չի կարելի ասել, ինչը կարող է քննադատվել։ Այս մարդիկ են եւ կա երկրորդ խումբը, որոնք որ անում են այո, խոսքը միայն հայերի մասին չէ։ Անում են այո, երբեմն վիրավորական, երբեմն շատ կոպիտ, երբեմն շատ սուր հումոր, որովհետեւ դու շատ այսպես հիշվող մի ֆրազա ասացիր, եթե մենք սկսենք բոլորի իրավունքների պաշտպանությամբ զբաղվել, հումոր չի լինի։ Կան մարդիկ, ովքեր մտածում են քոպես։ Հիմա դու որն ես համարում ճիշտ, որպես այս մասնագիտության մեջ գործող բանաձև, հա։ Իսկապես մենք պետք է գրաքննության որոշակի առումով ենթարկենք այն, ինչը բարձրանում է բեմ կամ ինչը հեռուստատեսությունում է, հումորի տեսքով, թե պետք է այդ ամեն ինչը անտեսենք եւ անենք ուղակի ծիծաղալու համարներ։ Չէ, ուղակի ծիծաղալու համարներ անել պետք չի, պետք է ամեն ինչը չափի մեջ լինի։ Այդ նույն, չգիտեմ, օրինակի համար նույն թեմաները, որոնք որ դուք ասում եք դրսում շատ ավելի վատ ձևի կընդունեն, ասենք, չգիտեմ, նույն այդ ռասիստական կամ այս ձևի, Հայաստանում այդ թեմաները չկան ու իմ խորին համոզմամբ Հայաստանում այդ ձևի հումորներ չկան։ Մենք էլ ունենք մեր, այսպես ասած, սահմանափակումները, որ դրսում չկա, ու օրինակի համար մենք գիտենք, օրինակ, ցանկացած հումոր, ցանկացած բան Հայաստանում այդ նույն կնամեծարությունը, Հայաստանում շատ ավելի շատ այդ նույն ձեր ասած խնդիրները, որոնք որ դրսում պայքարում են, այդ բոլոր խնդիրները հենց իրենց մոտ էլ ստեղծվել է։ Այսինքն իրանք չեն պայքարում մի խնդրի դեմ, Ամերիկայում չեն պայքարում մի հումորի դեմ, որը ստեղծվել է Հայաստանում։ Հենց իրենց մոտ էլ ստեղծվել է այդ ամենը։ Այսինքն մենք մի քիչ կարող ասենք մեծախոս թվա, բայց թող աշխարհը սովորի հայերից հարգել թե կանանց, թե կինը ինչպես է հարգում իր ամուսնուն, թե ինչ ձև է մեր ընտանիքները, այսինքն մեր հումորները շատ նորմալ են, ոչ մեկին հիմնականում եմ ասում, այսինքն այն ինչը որ մենք ենք զբաղվում կոնկրետ, մենք չենք ուզում ոչ մեկին վիրավորել, այդ նույն ձևի դրսում շատ հումորներ կա, որ Հայաստանում ընդհանրապես չկա, չգիտեմ, հումորներ, ասենք մարդկանց ծագման հետ կապված էթնիկ, կրոնական կամ ինչ-որ այս ձևի Հայաստանում այդ ամենը լրիվ չկա, ու ես ընդունում եմ, որ չկա, ես ինքս էլ երբեք չեմ անի նման հումորներ, որովհետև իմ համար անձամբ անընդունելի է այդ ամեն ինչը։ Այսինքն մենք ապրում ենք մի տեղ, որտեղ պետք է անել հումոր, ինչի մասին ինքդ դու նորմալ կհամարեիր, երբ որ լսեիր այդ ամեն ինչի մասին։ Մարիխուանա երբևիցե փորձել ես։ Երբեք, ամենայն անկեղծությամբ։ Այսինքն կանոնել ձեր աչքերին եւ ասել. երբեք։ Այնուամենայնիվ կա կարծիք, ինչու հենց քեզ ենք այդ հարցը տալիս, որովհետև կա կարծիք, որ մարիխուանան բարձրացնում է կրեատիվ մտածողության գործակիցը։ Եվ հենց հումորիստներին շատ են կապում այս թեմայի հետ, որովհետև մտածում են, որ լավ հումոր գրելու համար պետք է մեկ անգամ փորձես մարիխուանա կամ մարիխուանայի ազդեցության տակ շատ ավելի լավ հումորներ են գրվում։ Ինչ կարծիք ունես այս մտածելակերպի մասին։ Ամենայն անկեղծությամբ ես հասկանում եմ համար շոկային է պատասխանը մի քիչ, բայց ամենայն անկեղծությամբ եմ ասում, չգիտեմ ձեր արտոնու մեջ
կա երթվելու տենց ֆորմատ։ Ես երբեք հակում չեմ ունեցել, ինձ չի հետաքրքրել այդ ամեն ինչը, ու ձեր առաջ նստած է մի հատ մարդ, որ երբեք ոչ մի բան չօգտագործելով անում է հումորներ։ Եթե ձեր համար ես ինչ որ մի բանում կայացել եմ, ինչ որ մի բան ստացվել է, ուրեմն փշրվում է այդ կարծրատիպերը, որովհետև այդ նույն ձև ես կարող եմ ասել, կոպիտ մի քիչ կարող եմ ասել, կարող է էլ եմ ասում, ոչ մեկին չեմ ասում ինչ որ մարդ սխալ է մտածում կամ ինչ-որ բան ճիշտ է մտածում։ Ես իմ տեսակետն եմ ասում, որ իմ համար ես իմ դեպքում չեմ ընդունում։ Նամանավանդ գործի մեջ, նամանավանդ աշխատանքի մեջ ես չեմ ընդունում այդ ամեն ինչը, որովհետև իմ համար շատ դեպքերում ունենում է դի հակառակ էֆեկտ։ Ու նույն ձևով կարող եմ ասել բերեք օգտագործած ինչ որ մարդ ու տեսնենք թե ով ավելի կրեատիվ կլինի մարդով օգտագործել թե չէ, բայց էլ եմ ասում ես անձամբ իմ մասով ես երբեք չեմ օգտագործել, անգամ ես անկեղծ բոլոր իմ ամբողջ շրջապատը գիտի էլի, ես ալկոհոլային խմիչքների հանդեպ էլ սեր չունեմ, ինչ որ գարեջուր կարող է ժամանակ առ ժամանակ բայց առաջարկել են հրաժարվել ես առաջարկել դե հիմա դες կարծրատիպերով ես չէ դու խոսեցիք կարծրատիպից այդ կարծրատիպերը մի անգամից որ տղաներով նստած այդ մեկը ասում է գրիպ ուզես դու պետք է ասես չէ չեմ ուզում անկեղծ որ ասեմ իմ զբաղվածությունը այնքան շատ է որ շատ դժվար է հայտնվել մի հատ տեղ որտեղ այնքան ազատ լինենք որ տղաները ինչ-որ մի բան ինձ առաջարկեն էլի սովորաբար ես որտեղ որ լինում եմ տղաները առաջարկում են դե հերիքա գնանք տուն արդեն ես ասում եմ չէ այդ են սովորաբար առաջարկում անկեղծ չունեմ այդ ամեն ինչի հանդեպ սեր նույն խմիչքը չափի մեջ շատ նորմալ երևույթ է բայց իմ մոտ անգամ այդ չափի մեջը չկա որովհետև ինձ անկեղծ ասենք չգիտեմ օղու համը ինձ դուր չի գալիս հիմա նորմալ է ինձ թվում է չէ մարդ կա ասենք օրինակ եմ դուր է գալի այդ համը ինձ դուր չի գալիս այդ համը տես դու քո օրինակի մասին ես խոսում բայց վստահ եմ նաև որպես երիտասարդության ներկայացուցիչ ունես քո քաղաքացիական դիրքորոշումը նաև օրինականացման հարցի շուրջ հա մեր հարևան Վրաստանում 2018 թվականին ապաքրեականացվեց մարիխուանայի օգտագործումը եւ ժամանակ առ ժամանակ Հայաստանում եւս բարձրացվում է այս թեման որ գուցե պետք է օրինական դաշտ բերեն մարիխուանայի օգտագործումը դու որպես քաղաքացի Հայաստանի Հանրապետության եւ որպես նաեւ երիտասարդ ինչ ես մտածում այս թեմայի շուրջ ես եթե անկեղծ իմ կարծիքն է հետաքրքիր ինձ թվում է այն որ ես ասում եմ ես երբեք չեմ օգտագործում ու ես նորմալ չեմ համարում այդ նշանակում է որ ես դեմ եմ Դե դու ալկոհոլ ես քիչ օգտագործում, բայց ամեն դեպքում ալկոհոլը վաճառվում է։ Դե տենց ես ձուկել չեմ ուտում, բայց չեմ ասում ձուկ մի կերեք։ Անկեղծ ձկնամթերք, ծովամթերք չեմ օգտագործում երբեք, էլի նույն ձև դուրս չի գալիս։ Բայց կոնկրետ մարիխուանայի հետ կապված հիմա կարող է ինչ-որ մարդիկ լինեն, որ ավելի հանգամանորեն ինչ-որ փորձեն բացատրել, թե ինչի է պետք է օրինականացնել կամ ինչի պետք չի։ Առաջին տպավորությունը որպես հայ մարդ իմ ջանից ինձ շատ քիչ հետաքրքրում ինչ է կատարում հարևան Վրաստանում, որովհետև տենց էլի հարևաններ ունենք շատ, եթե տեսնենք մյուս հարևանների մոտ ինչա, շատ ավելի վատ կլինի, էլի։ Որովհետև փոքր օրինակով եթե բերես, երբ որ դու ապրում ես քո տանը ու հարևանի տանը ամուսինը ծեծում է կնոջը, չես ասում հարևանի տանը ծեծում եմ, սպասի ես էլ ծեծեմ, կամ օրինակ նմանատիպ հարևան ասված ինձ թվում է շատ հաճախ կարելի է վերցնել օրինակ շատ ավելի հեռու գտնվող երկրից այլ չնայել հարևանին կամ եթե հարևանը լավ բան անում հարևանից վերցնել։ Հիմա կոնկրետ ես շատ խորացած չեմ այս ձեր հարցի մեջ, բայց առաջին պատասխանը, որը որ կգա իմ կողմից որպես նույն երիտասարդ, որպես Հայաստանի քաղաքացի ես բացասական եմ վերաբերում, ես դեմ եմ։ Լավ, շատ հստակ է քո դիրքորոշումը այդ հարցում, հասկանալի է։ Այնուամենայնիվ, եթե թեման փոխենք, շատ քչերը գիտեն, որ դու մինչև հումորի ասպարեզ մտնելը մասնակցել ես նաև հանրային հեռուստաընկերության մարզական մեկնաբանի մրցույթին։ Չես անցել լավագույն 8-նյակ էր 8-ներ թե 6-ներ, չես անցել լավագույն 6-ի մեջ, բայց մենք նույնիսկ տեսանք հատված, որտեղ դու ասում ես, որ պարոն Գիլոյանը քեզ ասեց, ինձ մի այսքան է պակասում, գնամ այդքանը աշխատեմ եւ հետ գամ, հետ չեկար։ Անցար հումորի աշխարհ, որտեղ որ բավականին մեծ հաջողություններ ունեցար։ Հասկացար, որ պարզապես հումորի միջոցով կարելի է շատ ավելի շատ գումար վաստակել եւ լավ կարիերա կառուցել, քան մարզական մեկնաբանի։ Չէ, ոչ թե հետեկա հումորի աշխարհը ժամանակ էլ ես զբաղվում հումորով, դա ավելի շատ ֆուտբոլը կոնկրետ միշտ եղել է իմ հոբին, միշտ հետաքրել է, ես շատ եմ սիրում
նույն հանրային հեռուստաընկերության մեկնաբանների այդ մրցույթին մասնակցելը անկեղծ եմ ասում շատ Սուրսումա հետաքրքիր ստացվեց, որովհետև դա համընկավ այն ժամանակատվածի հետ, երբ ես ջրծաղիկով հիվանդ էի ու տունն էի ոչ ման չկար անելու։ Ես իմացա, որ այդ ձևի բան կա ու պետք է ուղարկեն ինչ-որ վիդեո։ Ես քանի որ այդ ժամանակ ինչ-որ մեկնաբանում էի, առիթ եմ ունեցել մեկնաբանել ֆուտբոլային երևի թե մոտավորապես մի 30 հանդիպում մեկնաբանել եմ, շանթովել եմ մեկնաբանել, տարբեր տեղերում մեկնաբանել եմ ու որոշեցի, որ ինչու՞ չէ, մի հատ փորձեմ, այսինքն ես երբեք չէր լինելու մի հատ դեպք իմ մեջ ժամանակապես այդ ամենը հստակ էր, որ ես դառնում եմ մեկնաբան, այսինքն ինչ որ հոբի էր, որը որ ես ցանկությունն է, եթե ստացվեր, կարող է ավելի շատ աշխատել։ Ես չգիտեմ ինչքանով է ստացվել, ինչքանով չի ստացվել, բայց կոնկրետ նույն Գիլյանի օրինակը այդ արտահայտությունից հետո մենք երբ թե մի 4-5 անգամ խոսակցություն եք ունեցել ու ինքը ոնտատ ինձ ասել է, արի, ինչ չես գալի, ասեմ ժամանակ չունեմ, կգամ, հետո արդեն այնքան շատացան իմ գործերը կոնկրետ հումորի մեջ, որ ժամանակ չեղավ այդ ամենը մեկնաբանելու, բայց շատ հաճախ որ բաներ եմ տենց հին դիտում, sense մի քիչ կարոտով եմ նայում, որովհետև ինչքան հնարավոր է ֆուտբոլները աշխատում եմ բաց չթողեմ, բայց եթե իմ մոտ ստացվեր, ինձ թվում է դժվելու էր այդ գործը, որովհետև ես ժամանակ էր գալու, որ ասելու էի, չէ, ես այսքան ժամանակ չեմ կարող տրամադրել, որովհետև ամեն դեպքում հումորը իմ համար ավելի կարևոր ու արվելի առաջնային էր միշտ։ Այնուամենայնիվ սեփական գործը սիրելով, բոլորս էլ ինչ որ անում ենք, սիրով ենք անում, բոլորս, չէ՞, մարդկանց մեծ մասը որ անում է սիրով անում, բայց հասկանում ենք, որ սիրելով անելով, նաև սա գումար վաստակելու միջոց է, ապրուստի միջոց է եւ այլն եւ այլն։ Հասկանում ես, որ այս դեպքում դու բավականին ավելի շատ գումար ես վաստակում, քան եթե գնայիր օրինակ մարզական մեկնաբանի ճանապարհով։ Չեմ կարծում, գիտեք ինչի համար, որովհետև այսինքն չես կարծում, որ իմ ավելի շատ գումար ես վաստակում։ Չէ, ոչ թե ավելի շատ գումար եմ աշխատում, ես ինքս իմ ձևով իմ բնույթով, իմ բնավորությամբ այն ձևի մարդ եմ, որ ինձ միշտ այն ինչ ես անում չի բավարարում, այսինքն կամ այն ինչը որ կա, ինձ չի բավարարում, այսինքն երբ որ հիմա այդ նույն ձև Հայաստանում կան շատ հումորով զբաղվող մարդիկ, շատ մարդիկ ովքեր գրում են սցենար, շատ տաղանդավոր մարդիկ, ովքեր ամեն դեպքում այն գումարը չեն աշխատում, որը որ կարող են աշխատել դրսում, ուրիշ երկրում, Ռուսաստանում, Մոսկվայում, իմ մասով էլ կարող եմ ասել, այն ինչը ես եմ անում դրսում լրիվ ուրիշ գումարներ կաշխատեի, բայց Հայաստանում կան մարդիկ, ովքեր անգամ չեն աշխատում Հայաստանի չափով շատ գումար, բայց այդ ամեն ինչը ոչ թե գալիս է նրանից, որ այդ ամեն ինչը չկա, այլ գալիս է նրանից, որ ինձ թվում է միշտ պետք է ավելին ձգտել, այսինքն եթե ես հիմա բավարարվեի նրանով, որ ես ուղղակի սցենար եմ գրում ու միշտ սցենար գրեի, բնականաբար աճելու ես ու ամեն տարին քո գինը ավելի է թանկանում, բայց ես միշտ ավելի շատն եմ ձգտում, այսինքն նույն եթե ես կենտրոնանայի մարզական բնույթով ես հաստատ իմ բնավորությամբ այնպես է, որ ես հաստատ չէի գնալ ուղղակի ֆուտբոլ վարեի ու հետ գայի, հաստատ ինչ-որ մտածել էի ինչ-որ մի հատ հաղորդում լիներ սպորտային, մի հատ էս լիներ, մի հատ լիներ, որի հանրագումարով, չէ, հանրագումարով էլի ես աշխատելու էի, ինձ թվում է շատ նորմալ գումար է։ Իսկ այսօրվա քո աշխատածը Հայաստանի չափորոշիչներով Հայաստանի համար շատ գումար է, թե քիչ։ Ինձ թվում է նորմալ։ Շատը չէ դեռևս։ Ախր Հայաստանում շատը չի էլ կարա լինի Հայաստանում, ինձ թվում է շատ չկա։ Դե ամսական օրինակը տրվածքով 1 միլիոնից ավել է, արդեն բավական նորմալ թիվ է։ Ես կարող եմ ասել, որ մինչև կարանտինը երբ կային, ես չեմ սիրում, կան մարդիկ, ովքեր որ գիտես, որ իր գործը լավ, բայց հենց հարցում ես թե տենանք, քիչ բզբզում ենք բանեցը։ Ես անկեղծ կարող եմ ասել, մինչև կարանտինը շատ ավելի լավ էր, որովհետև կային ստենդափներ, ես ամեն ամիս մոտապես 5-6 հատ ամբողջությամբ sold out ներկայացումներ էի ունենում, շատ ավելի լավ էր, քան կարանտինից հետո, բայց էլ եմ ասում իմ բնավորության համապատասխան ես չեմ կանգնել տեղում ու այդ ինչը որ ստենդափներ լրացնում, մենք փորձում ենք ուրիշ նախագծերով անել, սա YouTube-ով նոր հաղորդում մտնելու, երբ որ հուսանք շուտ այս ամենը կրկին կրկին ստենդափներ կլինեն, այսինքն ես չեմ սիրում բողոքել։ Եթե գումարի մասին ենք խոսում, շատ հաճախ լինում են նաև մասնավոր պատվերներ, հա, այսինքն ինչ որ կորպորատիվների հրավերներ։ Նախ ընդունում ես այդպիսի հրավերները, թե չէ, օրինակ եթե ասում են գրիգը գա եւ կես ժամ 40 րոպե զբաղեցնի որոշակի գումարի դիմաց։ Զբաղեցնի մի քիչ լավ։ Դե, բայց շատ հայկական է։ Զբաղեցնի մի քիչ շատ մանկական է խաղավարներից է, էլի դառը գրիգը երեխեքից բացեն չեն։ Ընդունում ես այդ պատվերները, թե չէ, եւ
օրինակ 1 ժամ աշխատելու համար ինչ գումար է քեզ մոտ ֆիքսված։ Նախ երկու ձևով պատասխանեմ, երկու հարցեր պատասխանեմ։ Նախ այդ ընդունել չընդունելները ես չգիտեմ, որովհետև երբ զանգում են կոնկրետ մարդիկ կոնտակտային հեռախոսահամարի, այսինքն մենեջերին, ով զբաղվում է տվյալ գործերով, ինձ միշտ հասնում են ֆիլտրվածներ, այն առաջարկները, որոնք որ մենք հստակ բոլոր մեր կետերին համապատասխանում են, իսկ այդ կետերը մենակ ֆինանսապես չեն, ես անկեղծ շատ օրինակներ կան, երբ որ ուղակի գումարի հարցել չի եղել, բայց ես հասկացել եմ, որ այդ ամեն ինչը ընդհանրապես ես այդ ամեն ինչի հետ կապ չունեմ, իմ համար ցանկալի չի այդ ամեն ինչը անել, ու ես լավ էլ չեմ կարող անեմ, ոչ թե դի մի շատ լուրջ բան է, որ ես լավ չեմ կարող անեմ, այլ դա իմ ֆորմատը չէ, այսինքն նույն սկսած միջոցառումներից, անձնական միջոցառումներից վարելուց, եթե ես ինչ-որ մի բան վարում եմ, դա ոճեր կան, ոչ թե ես ինչ-որ թերագնահատում եմ մի ոճը գերագնահատում եմ, այլ ես այսինքն չեմ կարող կյանքում լինել հայկական կլասիկ են թամադան, ոչ թե ավանդական չլինելու հարցն է, այլ ես չեմ կարող կենացից առաջ խոսալ բանաստեղծություն ասել, որ երբ մեր գետերը վարարեցին բանես ձևի բաներ չի լինում իմ վարելու ընթացքում ու դա կապ չունի, չկա այն ձևի գումար, որը որ դա որովհետև նախ ծիծաղալու կընչի այդ ամենը, որ ես դրանով զբաղվում եմ, ոչ ճիշտ կընչի։ Ամեն դեպքում նվազագույն թիվը որն է։ Նվազագույն թիվ ես չեմ կարող, որովհետև շատ տարբեր են։ Նախ կարանտին, նախ էլ չկա։ Նախ ըստեղ հեռավոր անցյալում ինչքան է, որ էլ չկա։ Հեռավոր անցյալում տարբեր շատ, չեմ ուզում ասել։ Լավ, մենք ասացինք, որ Սոնայի մասին կխոսենք, եւ հիմա այդ պահն է եկել։ Քո Instagram-ը երբ ուսումնասիրում ես, տեսնում ես, որ շատ կան առանձին post-եր, որոնք հենց Սոնայի մասին են, նվիրված են Սոնային, ոչ միայն աշխատանքին, այլ նաև Սոնային որպես մարդ, որպես քո կին, որպես անձ, ում դու սիրում ես։ Ու երբ խոսում ես քեզ հետ, հասկանում ես, որ դու շատ հայկական մտածելակերպով տղա ես։ Եվ այդ կերպարի մեջ չի տեղավորվում այդ բավականին նուրբ խոսքերով կնոջը դիմել հանրային ձևով, հա, ինչպես է այդպես ստացվել, որ դու այնուամենայնիվ լինելով տիպիկ հայկական մտածելակերպով տղա, կնոջդ հանդեպ այդպես նուրբ եւ քնքուշ խոսքերով կարող ես ինչ-որ post անել, իր վիդեոն դնել, ծնունդը շնորհավորել եւ այլն եւ այլն։ Ոչ ինչի չի տեղավորվում, ես դա չեմ հասկանում, ես մի քիչ առաջ էլ ասացի, որ մենք հայերս շատ կնամ մեծարենք ու ես չեմ կարծում, որ ինչ-որ հայ տղամարդ կա, ով կոմպլեքսավորվում է ինչ-որ մեկի մոտ ասելուց, որ իր կինը լավն է իր համար, կամ սիրուն է, կամ սենց, կամ այս ձև, ես այսինքն երբեք չեմ մտածել, որ դա ինչ-որ կոմպլեքս է, որ ես կարող եմ ասել, որ իմ կնոջը սիրում եմ էլ։ Որովհետև տղամարդկանց մեծ մասը շատ են սիրում ասել, որ իրենք սիրում են կնոջը առանձին, եւ ընկերական շրջապատում է կարող են ասել սիրում եմ, հա, կնոջից եւ դրանով սիրելը ճիշտ չի։ Առանձին սիրելը լավ է։ Ասել սիրում եմ կնոջից եւ դրանով վերջացնեն, հա։ Նման երկար, այսպես տեքստեր գրել, թե շնորհակալության խոսքերի, թե քո սիրո արտահայտման, այդ դա ընդունված չի։ Պարզապես ասել, այո, ես սիրում եմ կնոջը, բոլորն են այդպես է։ Այսպես ասեմ, հա կարող է բրուտալ տղամարդու կերպարի մեջ չմտնել այս ամեն ինչը, պարզապես հայկական իրականության մեջ։ Տեսեք, իմ մոտ երբեք չի եղել դեպք, որ ես ասեմ, այ արդեն ժամանակն է մի հատ սիրո խոստովանեմ կամ ինչ-որ բան եմ, երբ որ առիթ է լինում, այդ նույն ձևի շատ անգամ շատ Սոնայի ծննդյան տարեդարձներ կան, որ ես անգամ post չեմ արել, ոչ թե ես չեմ ուզեցել ինչ-որ մի բան ասեմ, այլ այդ ժամանակ այդ ձևա մտքով ես անցել արել եմ, այսինքն ինչ-որ հստակ ոչ մի բան չկա, որ ես հիմա պետք է ասեմ, որտեղ թե ես ինչքան եմ սիրում Սոնային, գիտի Սոնան ու հավատացեք, այդ ինձ հերիք է։ Մնացածը, էլի եմ ասում, ինչ-որ մարդու սրտի մեջի բան է, այսինքն նես չի որ արվում, որ ինչ-որ մեկը իմանա, որ ես վայ, տեսեք ես Սոնային սիրում եմ, չէ։ Ամեն դեպքում, քանի որ խոսում ենք Սոնայի մասին եւ ձեր ընտանիքի մասին, ես կուզեմ մենք իրար հետ խոսենք նաեւ այսօր երիտասարդների պատկերացման ընտանիքի ինստիտուտի մասին, հա։ Կան կա խումբ մարդկանց, ովքեր որ մտածում են, որ այսօրվա կյանքում հնարավոր չէ կազմել մեկ ընտանիք եւ դա լինի ամբողջ կյանքի համար, հա, այսինքն զուգընկերները կարող են կյանքի ընթացքում փոփոխվել եւ դա այսօրվա կյանքի համար շատ նորմալ է։ Կան մարդիկ, ովքեր մտածում են, որ ոչ, ընտանիքը մեկ անգամ է, ամենայն դեպս այդպես են ի սկզբանե իրենց ծրագրավորում, որ ընտանիքը մեկ անգամ է եւ ընդմիշտ։ Դու որ խմբին ես պատկանում։ Ես նախ եւ առաջ հասկանում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր ինչ որ մի խնդրի արդյունքում
չգիտեմ, օրինակի համար բաժանվել են, անհնար է եղել ապրելը ու ինչ որ նոր ընտանիք են կազմել, բայց մարդ ով դեռ չի ամուսնացել ու սկզբից ասում է ես մի հատով չեմ բավարարվելու մի քանի տեղ ամուսնանում, դա իմ համար անընդունել է, որովհետև ինչի ոնց կարելի է դա բացատրել։ Ես պատկանում եմ այն մարդկանց, ես մի քիչ համար երկու ձևի բան կա։ Կան ընտանիքներ, որոնք ունեն կոնֆլիկտ ու չգիտեմ, ասենց անտաններով պահում են, որ իրանք պետքա չբաժանվեն, որովհետև բա ինչ կմտածեն կողքերը, բա ինչ կմտածեն այս ամենը։ Ես մտածում եմ, եթե կարող են շտկել այդ ամենը ու ապրել երջանիկ, ամեն ինչ պետք է անեն, բոլոր զոհաբերությունները, որ իրանք փրկեն իրանց ընտանիքը։ Բայց եթե հասել է մի հատ պահի, որ ուղղակի երկուսով իրար խանգարում են ու ոչ մեկ չի կամ նորմալ ապրել, նորմալ երևույթ է իմ համար։ Բայց ես էլի անդառնալով ես ապրել եմ մի ընտանիքում, ստացել եմ մի դասերակցություն ու առաջնորդվել եմ մի գաղափարով, որ ես պետք է ունենամ իմ միակ ընտանիքը, պետք է ամուսնանամ եմ մարդու հետ, ում սիրում եմ, ում հետ կկապեմ իմ կյանքը ու ես ուրախ եմ շատ, որ գտել եմ, որովհետև մենք Սոնայի հետ երևի մոտավորապես 6 տարուց ավել շփվել ենք, նոր ամուսնացել ենք։ Իսկ ինքը շատ մեծ ժամանակահատված է, այդ նույն ձևով ես չեմ ընդունում շատ շուտ ամուսնացածներին, հա, չնայած կա մարդ կա 40 տարեկան է, 2 ամիս շփվում է, դա նորմալ է, բայց ես չեմ հասկանում, որ օրինակի համար կարելի է 22-21 տարեկանում մի 5 ամիս շփվել, 6-րդ ամսին ամուսնանալ, էլի, որովհետև շատ լավ է, կարող է երջանիկ ապրեն, բայց ամեն դեպքում պետք է ճանաչել, իրար խնդիրներ, այսինքն մեր մոտ հասավ իմ ու Սոնայի հետ մի հատ պահ, որ մենք ուղղակի կոպիտ ասած ամուսիններ ենք, ովքեր իրար հետ չեն ապրում, այդ ձևեր ու տարօրինակ էր արդեն չամուսնանալը, ու մի քիչ զբաղվածությունն էլ, որովհետև այդ ամուսնանալը հարսանիք, ես միշտ պատկերացրեմ, որ պետք է իմը լինի շատ լավը, շատ ուրախ, այսինքն sense որ ես ժամանակ ունենամ պատրաստվում ու իսկակայից հենց գտանք մի հատ փոքրիկ պատուհան, մենք ամուսնացանք ու Իսկ դժվար չէ 6 տարի լինել հարաբերությունների հետ սիրած մարդու հետ եւ չամուսնանալ, չապրել միասին, որովհետեւ իսկապես գալիս է մի հատ պահ, երբ որ դուք ամուսիններ եք, բայց չես հասկանում ինչի եք հետո ասում ստեսություն ու ամեն մեկը գնում ձեր տուն։ Շատ դժվար է։ Շատ դժվար է, բայց երբ որ հասկանում ես, որ կոնկրետ աշխատանքի բերումով բացարձակ հնարավոր չի, որովհետեւ այդ ամուսնանալը sense չի, այսինքն խոսքը նրա մասին չի, որ այ լավ գնանք իրար հետ ապրենք։ Ես Սոնալը շատ պատասխանատու ենք մոտեցել, իսկ որտեղ պետք է ապրենք, ինչ ձև պետք է ապրենք, ինչ պետք է լինի, իսկ այդ ամենը պետք է փուլ առ փուլ կառուցվի, որ դու ամուսնանաս, ամուսնանալուց հետո չմտածես, բա հիմա որտեղ ենք մենք ապրելու, բա այստեղ ինչ է, բայց էսի լավ չի, մի րոպե, բա այնին էս ձև։ Մենք էլ քան որ շատ զբաղված ենք եղել, այդ ամենը եթե ինչ-որ մեկի մոտ կարա այսքան ժամանակ տևի, մեր մոտ տևել է այսքան, բայց երբ մենք հասանենք այսքան, հասկացանք, որ վերջ, արդեն մենք կարող ենք ապրել իրար հետ, ամուսնացել։ Հիմնականում աղջիկներն են, որոնք որ ավելի շուտ են սկսում նկատել, որ մենք ամուսիններ ենք, բայց հիմնականում աղջիկներն են, ովքեր ավելի շուտ են սկսում նկատել, որ մենք իսկապես կարծես ամուսիններ լինենք, բայց առանձին ենք ապրում ու սկսում են տղային դրա մասին հուշել։ Ձեզ մոտ էլ է այդպես եղել։ Մեր մոտ, որ ճիշտ ասեմ, նես չի եղավ, որ մենք իրար հուշել ենք, որ արդեն ժամանակն է ամուսնալու։ Նախ սկսենք նրանից, որ մեր ընկերության երևի թե ընկերության չէ, երբ որ սկսեցինք արդեն ընկերություն անել, то есть առաջին օրվանից մենք հստակ գիտակցել ենք, որ ամուսնանալու ենք, այսինքն չի եղել մեր փորձը։ Բայց 6 տարի դեպքում Դե այդ եմ ասում, ուղղակի ինքնանպատակ չէր այդ ամուսնանալը, այսինքն այն վիճակը, որ մենք այսօր ունենք, որ մենք կարողանում ենք շատ հանգիստ արդեն զբաղվել մեր գործերով ու ոչ մի լիքը գլխացավանքներ չունենք, այդ եղել է նրա արդյունքը, որ մենք որոշենք դա թողել ամուսնանալուց առաջ, որովհետև ամուսնալուց հետո շատ ավելի դժվար է այդ ամեն ինչը։ Ես Գրիգին հասկանում եմ, որովհետև ես էլ եմ 6 տարի անց ամուսնացել, բայց եթե մենք խոսում ենք ընտանիքի ինստիտուտի մասին, այսօր երիտասարդների շրջանում մի մոտեցում եւս կա ու կուզեմ նաեւ դու քո կարծիքը այդ թեմայի մասին ասես, հա։ Շատ ընտանիքներ կան, ովքեր որ ակնհայտ, դա նաեւ գաղտնիք առանձնապես չեն պահում, ապրում են ազատ հարաբերությունների մեջ, այսինքն ամուսիններ են, բայց յուրաքանչյուրը կա ամուսինների միջև պայմանավորվածություն այսպիսի ներքին, որ յուրաքանչյուրը կարող է ունենալ նաև կողքից այլ զուգընկերներ։
Այսպիսի մոդելները, որոնք դրսում տարածված են, բերել եւ փորձել տեղայնացնել, քեզ համար ընդունելի են։ Խոսքը քո մասին չէ, հասկանալի է, թե դու քո ընտանիքի մոդելը ոնց ես պատկերացնում, բայց եթե իմանում ես, որ քո ընկերներից մեկը օրինակ այս սկզբունքով է կառուցում կամ առհասարակ հասկանում ես, որ քո երեխան հետագայում մեծանալու է մի հասարակության մեջ, որտեղ ընդունված է լինելու ընտանիքի այս դա արդեն ամուսնություն չէ, դա զբաղմունք է ուղղակի, ինչ խաղ է, որոնի մեկը այնի քիչ, այնի շատ, էսի ավելի վայ, բայց այն մեկի ակնոցները ավելի սիրուներ բան ասենք, այդ ձևի իմ համար անլուրջ է այդ ամեն ինչը։ Ամենայնպես ես շատ ուրախ եմ, դուք ասում եք երիտասարդների շրջանում, բայց ես շատ ընկերներ ունեմ, շատ երիտասարդ, ովքեր շատ նոր հայացքների տեր են, շատ նոր, շատ ժամանակակից, բայց ինչ երբ խոսքը բերվում է ընտանիքին, լրիվ ուրիշ ձև է ու ես շատ ուրախ եմ դրա համար, որովհետև ես չեմ հասկանում այդ ամեն ինչը, չգիտեմ անկեղծ ինչ ասեմ, որովհետև իրականում այս հարցը առաջացել է։ Ես ուրախ եմ իմ ընտանիքի համար ու երբեք այդ ճանապարհով չեմ գնա ու երբեք կողքիս ինչ-որ ընկեր է, եթե տեսնեմ այդ ճանապարհն է ընտրել ու ես գիտեմ դրա մասին, երբեք անտարբեր չեմ լինի ու գուցե շատ սուր ու շատ կոպիտ փորձեմ հասկանում ինչի է տենց ստացել, որովհետև ակնհայտ է, որ ինչ-որ մի հատ խնդրից է դա եկել, այսինքն երբ որ եթե սկզբում են այդ ձև որոշել, որ արի մենք իրար հետ ամուսնանանք, բայց ով ինչ ուզում է անի, դա ավելի տարօրինակ է իմ համար, բայց ինչ եք ամուսնանում։ Մի ամուսնացեք, ով ինչ ուզում է թող անի, երբ որ ուզենաք իրար հետ էլ արեք։ Ոչ թե ստե խոսքը հայի մենտալիտետի մասին է, այլ լոգիկայի մենտալիտետն է։ Ես չեմ ասում, ոչ մեկ չի ասում քեզ դու ազատ մի եղի։ Էլ ինչ ես ամուսնանում։ Պատճառը։ Հասկանալի է։ Լավ, հաղորդման այս հատվածում մենք քեզ համար բլից հարցում ենք կազմակերպել։ Ես շատ եմ սիրում բլից հարցը։ Որքան կարողանում ես արագ ես պատասխանում այս հարցերին։ Լավ։ Նշիր քեզ համար լավագույն 3 կոմիկներին։ Հայ։ Չէ։ Ու շատ դժվարացեցիք։ Կոմիկ դերասան Ստիվ Կերոլ, շատ եմ սիրում։ Եթե այդ նույն կլասիկայից ասենք, կարող ասենք Չարլի Չապլին օրինակի համար այդ նույն կլասիկա, եթե դուք ուզում եք ինչ-որ ավելի հին, ինչ-որ բան ասել։ Միած ստենդափեր հայ, որ ես սիրում եմ։ Ես դու։ Ռաֆոին։ 3 բան, որի մասին Զուտ է այնքանով, որ Ինտերեսան։ Ընկերական շրջապատից է մոտ ենք իր այդ շատ ստենդափերներ կան, որ ես գիտեմ, որ իրանք ստենդափով են զբաղվում, բայց անկեղծ երբեք առաջ չեմ ունեցել դիտել իրանք ստենդափը ու դրա համար ես չեմ կարող կարծիք հայտնել։ 3 բան, որի մասին երբեք հումոր չես անի։ Երևի 3 բան, որ երբեք չեմ փորձի հումորում, կարող է ինչ-որ ստացվի, չեմ անի ինչ-որ ազգային պատկանելիության հետ կապված հումոր, չեմ անի փորձեմ չանել կրոնի հետ կապված հումոր ու վիրավորական հումոր մեկին, ով արժանի չի վիրավորանքի։ Լավ։ Պոնչ թե Զիրոյան։ Որպես Տոմա թե Զառա։ Տոմա։ Աշոտ Ղազարյան թե Գևո։ Մեկին Աշոտ Ղազարյան։ Փառք թե փող։ Փող։ Քեզ ինտելեկտուալ մարդ համարում ես։ Ինչ-որ չափով է։ Ինչու։ Որտեղ ինչ-որ չափով ինտելեկտուալ է։ Երբ ես վերջին անգամ լացել։ Վերջին անգամ երբ եմ լացել։ Ինձ թվում է լավ որ չեմ հիշում երբ եմ լացել, բայց հաստատ կապված է եղել ինչ-որ մի մարդու կորստի հետ։ Այսինքն շատ լուրջ պատճառ է եղել էլի, որովհետև աշխատանքային առումով կամ շրջանի առումով ես չեմ հիշում վերջի անգամ որ ինչ-որ տխրել եղել է, բայց լացել չեմ հիշում։ Առօրյայում այսինքն հա քիչ ես լացում։ Չեմ լացում։ Առօրյա։ Դա ինչ-որ բան կա, ժամանակ լացելու Մեր մոտով եկավ տղամարդկանցից նստեց, ասեց, որ ինքը շատ է լացում։ Լիցքաթափում է ժամանակ առ ժամանակ լացելով։ Անկեղծ եմ ասում, ես նրա համար չեմ ասում, որ տեսեք, ես չեմ լացում, բայց շատ եմ տխրում, բայց կոնկրետ հենց Իսկ ուրախությունից երբ ես լացել։ Ուրախությունից երբեք չեմ լացել։ Այդ ուրախության արդյունքն ասած է իմ մոտ միշտ է եղել է, ես չեմ հասկացել այդ ինչ է, որ
ուրախությունից լացում են, ուզում եմ այդ դրանից լինի, բայց հիմա չեմ, ես շատ ուրախ եմ, կարող գոռամ այս ձեր բանը, բայց որ աչքերս լցվի, ես անգամ վերջերս դերասանուհի եկել մեր մոտ հյուր, ես հարցում եմ այդ լացելու տեխնոլոգիան ո՞նց է լինում, որտեղ իմ լացելը հենց շատ դժվար է արդյունքներ, որ այսպես կա, ու տուշս կլողոզվի։ Շատ շնորհակալություն քեզ զրույցի համար։ Մերսի շատ, ես էլ ձեզ եմ շնորհակալ։ Ես իմ առաջին մեծ ինտերվյուն էր ու այն նրանով եմ շնորհակալ, որ ես մոտակա այս վերջին, չգիտեմ, 1 ժամ, ինչքան է ժամանակահատվածի ընթացքում, ես մոռացա, որ ես զբաղվում եմ հումորով ու դա շատ լավ է, շատ հավես էր, որ գոնե տարվա մեջ մի անգամ այս ձևի դեպք լինի, որ ես մի ժամ մոռանամ, որ ես հումորով եմ զբաղվում, սկսենք sense լուրջ բաներ Ուղղակի խոսել։ Շնորհակալություն։ Մերսի շատ։ Սիրելի ընկերներ, այն ինչը դուք հիմա տեսնում եք, այս մարդիկ անում են ձեր համար լրիվ անվճար, հայերեն ասած ծրի։ Իսկ ձեզանից հասնում է ընդհանրապես մի բան. լայքեք այս վիդեոն, կոմենտներում ասեք, թե ինչքան մռութ է ես ու հետևեք այս հաղորդման YouTube ալիքին, որպեսզի այս մարդիկ շարունակեն ձեզ համար առանց որևէ գումար ձեզ ոնց որ երեկոները կամ ցերեկոները դարձնել ավելի ուրախ եւ հետաքրքիր։